Lava martu ban che yeghe. Հա դասը process-ի ժամանակ եղել են, մի ապակիա կոտրվել են ཐամը։ Հա։ Ինչքան երեխա են սովորում։ 80, մոտ 80 երեխա։ Ժամը քանիսն է եղել։ Մի 40 օպե առաջ երևի, չէ՞։ Ուժեղ քամի ու Հա, պատահական է, մի քան քամի ծաղկում է։ Մի կոմինսն շուտ ապել է։ Էն կոմից։ Անդեի ծերվում է քանդած։ Ստեղին է, էն կոմից։ Մի տանի կարանք չէ՞ հելնենք։ Տանի կարակ, բայց վտանգավորա։ Այսինքն 3 հարկանի շենք է։ 3 հարկանի շենք։ Համարով, համարով էսա շենք։ Դանդ է տվել։ Դե կարևոր մարդու բան չի եղել։ Այդ թող էդի թող քաշեն, հիմա թող էդի վտանգավորա։ Ծաղները գումա։ Սենց որ դա էլի կբռի։ Որտե՞ղ պատի ստորոքը։ Քամին որտե՞ղ է շարունակություն կունենա։ Էսի մտնելը տակելու է գալի։ Ագինե բան է, տարած կա, բայց Ich habe es nicht so, ich habe es nicht so.